Ռոստիկանության գնդապետ Քոչարյան։ Ռոստիկանության գնդապետ Քոչարյան։ Գնդապետ Տիրազուսյան։ Շնորհակալություն։ Հայկական գործողությունների ընթացքում ծառայական պարտականություններ կատարել զոհված մեր ծառայակիցների հիշատակը։ Հարգելի գործընկերներ, խոսքը փոխանցվում է Հայաստան Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության հեծարգող պետ, ոստիկանության կոլեգիայի հարգելի անդամներ, ստորաբաժանումների ղեկավարներ, տեղակալներ, ոստիկանության և ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ, մեր խոնարհումի և հիշատակի խոսքերից հետո թույլ տվեք կրկին ձեզ և մեզ բոլորի շնորհավորել ոստիկանության օրվա առիթով և շնորհակալություն հայտնել ձեր ծառայության համար։ Ուզում եմ ընդգծել, որ արդեն ավելի քան 1 տարի ոստիկանությունը Հայաստանի Հանրապետության աշխատում է մեղմ ասած գերծանրաբեռնված վիճակում։ Նախ կորոնավիրուսի համավարակը, որը ավելի քան 1 տարի առաջ սկսեց ծավալվել նաև Հայաստանի Հանրապետությունում, նոր խնդիրներ առաջադրեց պետության և ոստիկանության համար։ Եվ հիմնական գործող ինստիտուտը, որը զբաղվում էր հակահամաճարակային կանոնների պահպանության ապահովմամբ, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունն էր, և դա իսկապես ոստիկանության սովորական ամենօրյա աշխատանքի համար մի լրացուցիչ ծանրաբեռնվածություն էր, այսինքն մենք գործ ունեցանք մի իրավիճակի հետ, որով ըստ էության ոստիկանությունը նախկինում չէր զբաղվում, այսինքն սա մի լրացուցիչ աշխատանք էր, որը ոստիկանությունը ստիպված էր կատարել։ Հետո վրա հասավ 44-օրյա պատերազմը, որին ոստիկանության զորքերի ծառայողները շատ ուղիղ և գործուն մասնակցություն ունեցան, աչքի ընկնելով իրենց սխրանքներով և սավոք սրտի ոստիկանության և ոստիկանության զորքերի բազմաթիվ ծառայողներ զոհվեցին հանուն հայրենիքի։ Եվ նաև մի քանի տասնյակ ոստիկաններ ծանր վիրավորում ստացան և ձեռք բերեցին հաշմանդամություն։
44-օրյա պատերազմի ավարտից հետո ներքին, ներքաղաքական կրքերը բորբոքվեցին, և ես ուզում եմ գոհունակությամբ նշել, որ երևի թե մենք հիմա համաշխարհային պատմության համար աննախադեպ մի երևույթ ունենք, որ չնայած ամիսներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում հնչել են սպանելու, գնդակահարելու, մահապատժի ենթարկելու, ջարդելու կոչեր, բայց ըստ էության մենք ներ քաղաքական իրավիճակը հանգուցալուծել ենք առանց բռնությունների։ Ընդ որում, սա ուզում եմ ընդգծել, որ նաև այն ուժերը, ովքեր հանդես են եկել բռնության կոչերով, իրենք նույնպես հնարավորություն չեն ունեցել բռնություն գործադրել, բացի իհարկե ամսի 9-ի լույս 10-ի գիշերվա իրադարձություններից, և մեր ոստիկանությունը իրավապահ մարմինների մի հսկայական հատվածը գտնվում էր առաջնագծում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության սահմանների պաշտպանությանը մասնակցելու։ Եվ ես սա համարում եմ մեր իրավապահ համակարգի և այդ թվում նաև ոստիկանության շատ կարևոր նվաճումը և ձեռքբերումը, որ մենք կարողացանք գնալ մի ճանապարհով, որը մեզ հնարավորություն տվեց և հնարավորություն կտա ոչ թե ատելության մթնոլորտ սահմանել, ոչ թե թշնամության մթնոլորտ սահմանել, այլ հնարավորություն կտա, որպեսզի մենք իսկապես համախմբենք Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Արցախի ժողովրդին, հայ ժողովրդին, մեր պետականության, օրինականության իրավակարգի շուրջ։ Եվ առաջիկայում իհարկե շատ կարևոր անելիք կա այդ առումով, մեզ սպասվում են արտահերթ խորհրդանական ընտրություններ, և ես հույս ունեմ և համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, ոստիկանությունը կկարողանան ապահովել իրավակարգը, օրինականությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ ընտրելու իրավունքը։ Ես ուզում եմ կրկին անգամ արձանագրել, որ այս ընթացքում, սկսած 2018 թվականից, իրավապահ մարմինների, այդ թվում ոստիկանության հետ իմ բոլոր շփումներում և դռնբաց, և դռնփակ, խնդիրը, որը առաջադրվել է, եղել է հետևյալը. ապահովել ընտրությունների օրինական ընթացքը, ապահովել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ կամ արտահայտության համար բոլոր անհրաժեշտ պայմանները, բացառել ընտրակաշարքների և ապօրինի ընտրողների կամքի վրա ապօրինի ներազդեցության որևէ հնարավորություն։ Եվ ես համոզված եմ, որ մենք միասին այդ խնդիրը կկարողանանք լուծել։ Հարգելի գործընկերներ, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ծառայության համար, կրկին ուզում եմ իմ խոնարհումի խոսքերը ասել հայրենիքի համար ընկած ոստիկանության բոլոր ծառայողներին և նրանց ընտանիքներին, և ընդգծել, որ նրանց հիշատակի առաջ մեր մեծագույն պարտավորությունը և նրանց հիշատակի նկատմամբ մեծագույն ծառայությունը կլինի իսկապես ուժեղ, արդար, օրինական երկիր ստեղծելը։ Մենք խոսեցինք պատերազմի ժամանակ ընկած մեր ոստիկանների մասին, բայց ուզում եմ ընդգծել նաև մեր այն ոստիկաններին, ովքեր զոհվել են հանցավորության դեմ պայքարի ընթացքում, որովհետև նրանք նույնպես հանուն հայրենիքի, ժողովրդի, իրավունքի, օրինականության են տվել իրենց կյանքը, մեր խոնարհումի խոսքերը, մեր բոլոր ընկած ոստիկաններին, մեր զորակցության խոսքերը, հաշմանդամություն ստացած մեր բոլոր ոստիկաններին, Հայաստանի Հանրապետությունը և համոզված եմ նաև ոստիկանությունը ամեն ինչ կանի և ամեն ինչ անում է մեր այդ գործընկերների, նրանց ընտանիքների կողքին լինելու համար, և ուզում եմ կրկին անգամ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորից կատարված ծառայության համար, Հայաստանի Հանրապետությանը, օրինականությանը,
իրավակարգին, հասարակական կարգին, ձեր մատուցած ծառայությունների համար, պարոն Ղազարյան, ձեր գլխավորությամբ և համոզված եղեք, որ այդ աշխատանքը արժանի է և արժանանում է բարձր գնահատանքի, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ հիմա համատեքստը այնպիսին է, որ այդ աշխատանքը բարձր գնահատանքի արժանանում է ոչ միայն կառավարության, այլև ընդհանրապես հանրության կողմից։ Ես կարծում եմ, գիտեք, շատ կարևոր է արձանագրել, որ գուցե այս ժամանակահատվածում տեղի ունեցածը և իրավիճակի կառավարման և իրավիճակի հանգուցալուծման որակը դեռևս մենք ի վիճակի չենք գնահատել, որովհետև մենք ըստ էության դեռևս պրոցեսի մեջ ենք, բայց համոզված եղեք, որ դա կարժանանա շատ բարձր գնահատանքի, որովհետև ասում եմ, կպարզվի, որ աշխարհում ուղղակի նախադեպ չի եղել, երբ որ այսպիսի իրադրության մեջ, ծանր իրադրության մեջ հայտնված երկիրը, այսպիսի բաժանարար գծերի տիրույթում հայտնված երկիրը կարողանա ներքաղաքական, ներքին հանրային դիմակայությունը հանգուցալուծել այսպիսի պայմաններում, որի արդյունքում ոչ թե ատելությունը խորանա, այլ ընդհակառակը ռեալ և իրական նախադրյալներ ստեղծեն ամբողջ ժողովրդի հանրության համախմբման համար մեր պետականության առաջ ծառացած մարտահրավերները հանգուցալուծելու համար։ Այնուամենայնիվ, սա իհարկե չի նշանակում, որ մենք պիտի մոռանանք կամ ուրիշները պիտի մոռանան, որ ոստիկանությունը իրավապահ մարմինները նրանք ուժային կառույց և իրավունք ունեն օրինական ուժ գործադրելու բոլոր այն դեպքերում, երբ որ իհարկե օրենքը խախտելու հակվածություն ունեցող մարդիկ, շրջանակները կհատեն գծեր, որոնք հատել ոչ մեկի չի կարելի։ Կրկին անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել բոլորիդ և հաջողություն մաղթել Հայաստանի Հանրապետությունում իրավակարգը, օրինականությունը, հասարակական անվտանգությունը ապահովելու գործում։ Շնորհակալություն։